Մարդկանց քաշում եք ձեր տակը։ Հայկ, պտցիս մազերը կոխեմ բերանդ։ Այդ ես, դեսիկ եղար գնացի, երկու ֆալոյով կլիր։ Այդ ես կգնաք, ահա։ Բա, չէիք պատկերացնում, որ Քրիստին սես կտենաք, բա տեսեք։ Հա, Լյան ջան, այդ տականքներին արժի տենց անել, իմ երեխուն կկպնեն, երկու ֆալով գալիս են բան են գնում, այ գանդոններ։ Ես չեմ ուզում առաջվա Քրիստը զարթնի, ես չեմ ուզում, մի արեք։ Բա, չէ, տեսե, բա տես, բա որ քո երեխուն է կպնեն, դե էլ եւի ավելի վատ ձևով կլինես 0-0։ Բա, ես չեմ ուզում, որ ոչ մեկի երեխուն կպնեն։ Գիժը հերը տարա։ Դավայ, սիկտիր եղար, սաղը սիկտիր եք լինում։ Իմ երեխուն կկպնեք, այսպես կգժվեմ։ Դուք իրավունք չունեք, այսինքն դուք ինչ մարդ, եթե դուք մարդու սրբությանը կպնում եք, երեխուն եք կպնում, դուք ինչ մարդ։ Բարև, բարև։ Քունեմ իրան, այ երազես, որ քեզ քունեն, այ գանդոն, 752, այ գանդոն, հենց ձեր նվերները պետք ա, 88, այ ծծցնեմ ես քո մորդ բերանը, քունեմ, մորդ վրեն քունեմ։ Ահա, ասում ա նվեր քծե, խնդրեմ վրեքները տարա, իմ աշխատած ձեր նվերներից շատ, այ գանդոններ, այ գանդոններ։ Հաջողություն, Լյան ջան։ Հաջող, Լյան ջան։ Էսի վերջի անգամ ասում եմ։ Ես նորից վերջի անգամ ասում եմ, եթե դուք կպաք իմ երեխուն, ձեր հերը կթաղեմ, նայեք, տեսեք։ Այսենց, հերթով սաղ բլոկվում են ու գնում են։ Կտանես։ Եղեք ջան, ես վախենալու ոչինչ չունեմ։ Բժշկի բանը, վաղը գնալ եմ ֆիզիոթերապիա, Լյան ջան։ Վաղը գնում եմ ֆիզիոթերապիայի, բանը, մի հատ օգոստոսի 2-ին ա տերմինը, պետք է գնամ տեսնեմ ինչ են անում, Hausarzt-ը։ Էս մի անգամ բան, եկալ ֆիզիոթերապիայի, տեսնենք ինչ են ասում։ Հա, ներվերս խնայել եմ։ Հասկացանք։ Էլ չկպնեք ոչ մեկին։ Այդ մատերս թմբրում ա, պիտի գնամ տեսնեմ ինչ անեն, ներվերս, այստեղ պիտի օպերացիա անեն, ինչ անեն։ Դե թևս էդ ա, ես իմ էվիս տեղներն ա, էլի։ Ես հերիք եմ, ինձ մոդեր պետք չի։ Ձեռքս բանա, մատերս սկզբից տեղից էր, հետո բան, հիմա, բանա, ուրբաթ, սպասի, վաղը պիտի գնամ ֆիզիոթերապիայի, տեսնենք ինչ են անում։ Այ Լուսինե ջան, անենց ահավոր բան ա, որ դե նստում ես, մեկ է տեմ ես երեխուդ են կպնում, բայց դե լավ, ինչ որ ա։ Մատերս չեմ զգում, առաջ բան էր, հա, դմբռում ա։ Ասում ա կանալ է, կապան թունել, ջան, Լյա ջան, ասում ա բան ա, պիտի բան անեմ։ Էլ ոչ մի բան մի գրեք, ով վատ բան է գրում, ես հեսա ասենց բլոկում եմ, գնում եմ, ոչ մի բան ոչ ասեք, ոչ էլ։